Մենք կազմակերպել ենք իրազեկման ակցիա, ուզում ենք իրազեկենք մեր ժողովրդին, զգույշ լինեն մեզ բանկերից, բանկերի աշխատանքը շատ թերի է։ Թող զգուշանան, որ մեր նման չընկնեն ծուղակը։ Օրինակ դուք ինչ-որ գումար եք կորցրել։ Իմ հաշիվ մտել են, վարկ են դասավորել, իմ հաշվի վրա 9 միլիոն 800 հազար դրամ գումարն են տարել, մի տարի ա դիմել եմ տարբեր մարմինների, քննչական, ֆինանսների հաշտարար, խնդրանքով նամակ եմ ուղղել, ոչ մեկ միջամտություն չի արել, իմ գործը արդեն մի տարի ա ոչ մի քայլ առաջ չի գնացել։ Բայց ունեք ինչ-որ ակնկալիքներ, որ բանկից լսելով Բանկի թերի աշխատանքը եթե չուղղվի, երևի այսպես էլ կմնան, գնալով կշատանան, այս մարդկանց քանակը գնալով կշատանա։ Այն հեռուստատեսություններով, որ ելույթ են ունենում մեր մասնագետները, դուք եք մեղավոր, դուք եք կոդ տվել, թող մի հատ միանան բանկին, այդքան լավ մասնագետներ են, թող միանան բանկին, մի հատ պարզաբանեն, այս մարդիկ այսքան որ հավաքվում են, իրանք են մեղավոր, թե բանկերն են մեղավոր, եթե շատ են ուզում օգնեն։ Ձեզ երբևէ ինչ-որ մասնագետ չի լսել։ Ոչ մեկ չի լսել։ Բանկի կառավարչին դիմել եմ, Արշին բանկի կառավարչին դիմել եմ խնդրանքով, որ կա քրեական վարույթ, խնդրում եմ կանգնացրեք այս տոկոսները, մինչև հասկանանք ինչ ա լինում։ Ոչ մեկ ոչ մի զիջման չի գնաց։ Ֆինանսների հաշտարար ասում է, ձեր տոկոսները կիջացնենք, ինձ պետք չի ձեր լավությունը։ Աշխատում են իրանք միասին, ֆինանսների հաշտարար, բանկ, միասին մի թիմ են դառել, մարդկանց ուզում են այնպես անեն, որ այս գումարները հետ վերադարձնեն քաղաքացիները, որոնք որ տեղյակ էլ չեն այս գումարներից։ Բացի այս բողոքի ակցիաներից էլ ինչ եք պատրաստվում անել։ Եթե ինչ որ արդյունքի այս ակցիաներով չհասնենք, ուրեմն ավելի կոշտ քայլերի պետք է դիմենք։ Ինչ քայլերի մասին եք խոսում։ Դեռ պարզ չի, ինչ որ նման ամեն ինչ էլ հնարավոր է, մինչև մեզ լսեն, մինչև այս մարդկանց խոսքը լսելի դառնա։ Այս մարդիկ ինչ է, 200-ից ավել տուժող ունենք, իրանց բարեկամները, որ միանան այս խմբին, հրաժարվեն այդ տվյալ բանկից, իրանք են սնանկանալու։ Թող սնանկանան։ Եղել են ինչ որ միացողներ ձեզ այսքան ժամանակվա Շատ ա եղել, գնալով շատանում է, այս մեծանում է թիմը։ Ու բարեկամներին էլ իրազեկում ենք, որ զերծ մնան նման բաներից ու դուրս գան այս բանկերից, Ձեր կողմից երեք են բանկերից։ այսինքն։ Բարեկամները ձեր կողմից են։ Այո, այստեղ բոլորի հավաքված բարեկամները, եթե դուրս գան այս տվյալ բանկերից, իրանք կսննկանան։ Թող լինի այդպես, եթե չեն միջնորդում մեր այս գործերը բացահայտենք, թող լինի տենց։ Շարունակական ա լինելու։